Ագն Օվակիմյան Համեցեք։ Հանուն Վարդմենյան, ես պիտի խնդրեմ, որպեսի դուք որպես նախագծի հեղինակ եւ հիմնական զեկուցող նախ պարզաբանեք, թե ինչով է պայմանավորված, որ ձեր նախագծին կցված հիմնավորումը տարբերվում է այն հիմնավորումից, որ դուք ներկայացնում եք ազգային ժողովի ամբիոնից, այդ թվում նաև հանձնաժողովում քննարկելուց, այս հարցը հանձնաժողովում ձեզ տրվել է, պետք է խնդրեմ, որ նաև այստեղ հնչեցնեք, որովհետև ով տեղյակ չի գործընկերներին տեղեկացնեմ, որ ձեր պաշտոնական հիմնավորման մեջ, այսպես ենք, ներքաղաքական դիսկուսի հետ է կապվում նախագծի ստեղծումը։ Եվ երկրորդ հարցը խնդրեմ, որպեսզի դուք պարզաբանեք, թե օրինակ քարոշչություն ասվածը, որը որ պետք է այս ձեր նախագծի ընդունվելու դեպքում դառնա քրեորեն հետապնդելի, դա ինչպիսի գործողություն է, այլ կերպ ասած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչի հետաքրքրում մեր թշնամիները, ինչպիսի վարքագիծ պիտի դրսևորեն, որպեսզի այս օրենքի տիրույթում չհայտնվեն։ Շնորհակալություն, դուք ասում եք, որ ձեզ չի հետաքրքրում արտաքին տերակատարների թշնամու վարքագիծը, ես էլ ձեզ հակադարձեմ, ասեմ, մեզ էլ հենց դա հատկապես է հետաքրքրում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս կարգավորման իմաստով որևէ որոշակյության դեֆիցիտ չեն ունենալու։ Քարոզել եզրույթն էլ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ շատ հստակ բացահայտված է, որևէ կերպ դրա առաջ մղումը, խրախուսումը և դրա շարունակական գործողությունները։ Կարիքը լինի նաև իրավա համեմատական վերլուծությամբ էլ դրա սահմանումը կարելի է տալ։ Քրեական օրենսգիրքը բոլոր դեպքերում նման մանրամասն բացահայտվող եզրույթներով չի առաջնորդվում։ Սպեցիֆիկան է քրեական քաղաքականության, ինչևէ, հիմնավորումների տեսանկյունից միգուցե դուք մի քիչ ուշ մտաք նիստերի դալիչ, ես նաև հենց այն եզրույթները, որոնք ուղղակիորեն օգտագործված են հիմնավորման մեջ, ներկայացրել եմ, այդ թվում նաև ներքաղաքական այնպիսի հայտարարությունները, որոնք հենց նույն հիմնավորումներում որակվում են իրարամերժ, վտանգավոր, այդ բառերը ևս օգտագործել եմ, բայց շեշտադրումը հստակեցնում եմ, որովհետև այս խոսքը որպես զեկուցողի դուք արձագանք եք շարունակել։ Հանուն Վարդանյան, ես ավելի հստակեցնեմ, օրինակ քաղաքական Վարդանյանը ձեր կողմն է, Վարդևանյան, Հանուն Վարդևանյան, օրինակ քաղաքական գործիչների կողմից իբր թե, այսպես ասենք, քննադատությամբ կամ բացական եզրույթով թշնամու բառապաշարը, թշնամու ելույթները Հայաստանի լրատվական դաշտ տեղափոխել է, նկատում եմ, այսպես ենք, երբ որ իբր թե քննադատվում է թշնամու ելույթները, բայց ամբողջությամբ մեջ բերվում է այդ ելույթները և այդպիսով դառնում է Հայաստանում, այսինքն լայն տարածում է ստանում, և դա արվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող գործիչների կողմից, այնուամենայնիվ այս երևույթը ողջ աշխարհում համարվում է, այսպես ենք, թաքնված քարոշչություն, ինքը ըստ էության քարոշչություն է, որը որտե բացական երանգով է դա իհարկե արվում, բայց ինքը քարոշչություն է։ Հիմի ըստ ձեզ այդ քարոշչությունը այս օրենքով պետք է հետապնդվի, թե ոչ։ Շնորհակալություն, շատ հստակ պատասխանեմ, հետևյալ կերպ եմ տեսնում։ Եթե այդ ձեր նկարագրած քարոշչությունը արտատպելով թշնամու խոսքը եւ այլն, այդ ես բոլոր դեպքերում ԶԼՄ ոլորտի այդքան էլ մեծ փորձ ունեմ, դուք բոլոր դեպքերում ունեք, հետեւյալ կերպ ասեմ, դա կհանգեցնի Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը կամ դրա մի մասին կասկածի տակ դնելուն, այսինքն նման տպավորություն իր մեջ պարունակի, քրեական գործը պետք է հարուցվի, եթե այդպիսի իրավիճակ լինի։ Անկախ նրանից, դա կլինի իշխանական հայաց կրող, ընդիմադիր հայաց կրող, նորից եմ ասում, այդ հանրային գործիչը, որը նման կարծիք կայտնի, լինի իշխանական, լինի ընդիմադիր, լինի նեյտրալ, պետք է ենթարկվի քրեական հետապնդման։ Ես բոլոր դեպքերում բոլոր այդ անձանց անմեղության կանխավարկացնել կհարգեմ, բայց քրեական հետապնդումը պետք է հարուցվի։ Եվ սա ես համարում եմ իսկապես խոսքի ազատության սահմանափակում դասական մաքուր իրավունքի տեսանկյունից իրավաչափ նպատակ հետապնդող, մեր ներքին շահը հետապնդող։ Շնորհակալություն։